Ջան, երեկվա Գոռ Հակոբյանի իր հրապարակումից հետո տեղս չեմ գտնում մի ալ կարգի, սենց անտրամադիր վիճակ է մոտս, ինձ թվում է շատ-շատ էր մոտ։ Ես вообще սենց շոկի մեջ եմ մինչև հիմա, որտեվ անձամբ ծանոթ եմ այդ հրաշք ընտանիքի հետ, անձամբ ծանոթ եմ այդ իրանց երեք տղաների հետ, մեկը մեկից լույս երեխեք են, իրանց տղաներից մեկը Արտուրից դասարանցին ա եղել, Վարդանը, մենք որպես ծնող ենք առաջինը իրար հետ ծանոթ, որ իրար տուն գնալ, գալ, որ ամեն տարի Արտուրի ծնունդին թե Ֆելիքսը, թե Վարդանը միշտ ներկա են եղել, նույն էլ մենք իրանց տարեդարձներին, չէ՞ Արտս, որ երեկ Արտուրը վիդեո է ուղարկում, ես չէի տեսել, նոր այդ ժամանակ տեսա, չգիտեմ, ամեն ինչին պետք է հավատանք, որ լավ է լինելու, պետք է մեկը մեկովս միասնական լինենք, թև ու թիկունք լինենք ու հավատանք լավին, որտեվ չի կարա էլ ուրիշ տարբերակ լինի։ Թե փորձությունները, թե դժվարությունները պետք է միասին հաղթահարենք, այն որ ու առողջություն, համբերություն մաղթենք, չէ՞ Արտս։ Դու տեսար վիդեոն, ինձ ուղարկեցիր առաջինը։ Համ ռեպոստ արեցի, համ քեզ ուղարկեցի։ Օղ, լեռնամ օրի։ Մի խոսքով, ամեն ինչ լավ է լինելու։ Ու Հրանուշի թույլտվությամբ ես տեղադրում եմ հիմա հաշվեհամար, որ կարող եք փոխանցեք, որտեվ այն հաշվեհամարները, որ Գոռը ներքևում նշել է, լիքը շատ մարդիկ կան, որ չեն կարողանում փոխանցեն։ Մի խոսքով, այս միջոցով էլ կարող եք փորձել։ Շնորհակալ ենք բոլորիցդ։